Նախարարություն, արգարժան նախագահող, արգելի պատգամավորներ, գործընկերներ, ես հաշվառելով որ ժամանակը սուղ է, հնարավոր չի բովանդակային շատ հարցեր քննարկել, մի քանի կարևորագույն ասպեկտների վրա եմ ուզում հրավիրել ձեր բոլորի ուշադրությունը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս խորհրդարանական լսումների նախաձեռնողներին և նախաձեռնության և նաև այդ քննարկմանը մեր մասնակցությունը հնարավոր դարձնելու համար։ Ես ուզում եմ ուշադրություն դարձնել այսօրվա մի քանի կարևորագույն փաստերի վրա։ Նախ ազգային ժողովի նախագահությունում նստած է մարդ, որը միակն է այս նախագահությունում նստողներից, որը ընտրվել է ազգային ժողովի կողմից։ Մյուս երեքը ընտրվել են միայն քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից։ Այսինքն, սա բացառիկ իրավիճակ է ազգային ժողովում, որ նախագահությունում նստած է ազգային ժողովի կողմից ընտրված պաշտոնյա, որին քվեարկել են բոլոր խմբակցություններից ներկայացուցիչներ։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ ազգային ժողովի նիստերի դահլիճը 2018 թվականից ի վեր առաջին անգամ գտնվում է ստերիլ վիճակում։ Ազգային ժողովի դահլիճում չկան հայ ժողովրդի թշնամիներ և հայ ժողովրդի դավաճաններ։ Եվ նրանց միասնական բացակայությունը խորհուրդ ունի իր մեջ, որովհետև նրանք միասնաբար այստեղ կլինեն, եթե հնարավորություն իրանց տրվի, եթե այստեղ բերվի մի միջազգային համաձայնագիր վավերացնելու, որը որ պետք է վերաբերի հայրենիքը թշնամուն հանձնելուն։ Վստահ եմ, որ այդ օրը որևէ մեկը չի բացակայի, անգամ իրենց համար շատ կարևոր գործողումները կընդհատեն և շտապ կարգով միասնաբար առանց բացակայության կլինեն այս դահլիճում։ Եվ իրենց միասնական այստեղ չլինելը էլի վկայում է իրենց կազմակերպված լինելու մասին, կազմակերպված ծառայելու հայ ժողովրդի թշնամիներին։ Մյուս կարևոր հանգամանքը, այսօր Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս, հայրենիքի և ոսկե արծիվ շքանշանների ասպետ Մոնթե Մելքոնյանի ծննդյան օրն է։ Միգուցե սա զուգադիպություն է, որ այս խորհրդարանական լսումները և անչափ կարևոր այս հարցը քննարկվում է մեր հերոսի ծննդյան օրը, բայց այսօրը նաև այն օրն է, երբ ուղիղ 1 տարի առաջ հայ ժողովրդի թշնամու որոշմամբ հայ ժողովրդի թշնամական ուժերը զավթեցին քարավաճառի շրջանը։ Ի դեպ ասեմ, որ նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն հայտարարությամբ այն նախատեսված էր, որ պետք է լիներ նոյեմբերի 15-ին, բայց ամսաթվերի խորհուրդը պահել սիրող մարդը որոշեց, որ դա պետք է լինի հենց քարավաճառը ազատագրողի ազգային հերոսի ծննդյան օրը։ Ես կարծում եմ, որ մենք այն հարցերը, օրակարգային չափազանց կարևոր, որոնք նախաձեռնողները դրել են այսօրվա օրակարգում, եւ այն հայտարարության տեքստը, որը ներկայացվել է, հնարավոր չի սպառել 4 ժամվա քննարկումների արդյունքում։ Ուստի ես չեմ կարող ինձ իրավունք վերապահել նախաձեռնություն վերցնել իմ ձեռքը, բայց կարող եմ առաջարկել նախաձեռնության հեղինակներին, որ այս քննարկումը դարձնել non-stop 24 ժամ տևողությամբ եւ այնքան երկար, մինչեւ որ մենք կունենանք հայտարարության տեքստում նշված հարցերի պատասխանները։ Ես իհարկե հարցը սիտուր չտվեցի, հրավիրված է արդյոք այստեղ միլիմետրի ճշտությամբ տեղեկություններ ունեցողը, բայց կարծում եմ, որ պետք է չէր այսօր այստեղ նրան հրավիրել, որովհետև վաղը Ռուսաստանում կարևոր հանդիպում է նախատեսված և միգուցե ավանդույթի համաձայն ռուսական սանիտարահիգենիկ ծառայություններ այսօր բավականին մեծ աշխատանք ունեն նախապատրաստական իրականացնելու, բայց ես կարծում եմ, որ եթե մենք մնանք այս դահլիճում մինչև վաղը, առնվազը, եւ այստեղ կան մարդիկ, եւ այս դահլիճ, եւ ազգային ժողովի շենքի բակ, եւ ազգային ժողով առհասարակ անցագրերով պատգամավորների կողմից իջեցված եւ այլն, ազգային ժողովը բացի այս դահլիճից ունի նաեւ շատ այլ դահլիճներ, որտեղ կան աթոռներ, մարդիկ կարող են հանգիստ նստել եւ մասնակցել քննարկմանը տարբեր ձևաչափերում։ Նա պետք է օթանավակայանից գա ազգային ժողով և այստեղ հանրությանը ներկայացնի իր բոլոր գործողությունները, ոչ միայն կատարված, այլև պլանավորվող, և դրան պետք է հաջորդի նրա հրաժարականը։ Եվ սա ոչ թե իմ պատկերացումն է, այդ ցավոք սրտի ես հղում եմ իրեն, որովհետև 2018 թվականին, երբ որ վարչապետի պաշտոնը ստանձնելու 100-օրվա առիթով Հանրապետության հրապարակում նա հանրահավաք էր կազմակերպել,
Այդ ժամանակ ասում էր, որ չի լինելու մի բան, որ ձեզանից գախնի, ձեզանից թաքուն, քննարկումներ տեղ ունենան, դու քնեք արտանակ, պարզվի, որ Ղարաբաղի խնդիրը լուծվածը։ Ամեն ինչը ես իմ բոլոր պայմանավորվածությունները, հանդիպումները կգամ ձեզ կներկայացնեմ, դուք կորոշեք եւ ես կասեմ թե ինչ անեմ։ Եվ հիմա արդեն քանի օր է հանրապետության հրապարակում նույն վայրում մարդիկ հավաքվում են եւ ընդամենը իրար ասում են, դու կարաս ասես թե ինչ փաստաթուղթ տա դրած քո սեղանին, երբ որ այդ փաստաթղթի մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահը։ Նա չի ուզում նույնիսկ այդ տեղեկությունը տա։ Ես կարծում եմ, որ այս քննարկումները պետք է չդադարեն, նա պետք է գա ազգային ժողով, հասարակությունը պետք է գա ազգային ժողով։ Ես իհարկե չգիտեմ, թե ով է եղել այն պաշտոնյան, ով որ համարձակություն ա ունեցել դեմ գնալ վարչապետին եւ փակել ազգային ժողովի մուտքի դարպասները, որովհետեւ 2018 թվականին, եթե չեմ սխալվում, ինքը որոշում է կայացրել, որ այդ դարպասները պետք է փակվեն, բացառում են բացառում, որ Հայաստանում կա պաշտոնյա, որ ավելի կարևոր որոշումներ ընդունում, քան ինքը։ Այդ դարպասները պետք է բացվի եւ այստեղ պետք է գան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ նա պարտավոր է ասել, թե ինչ ա խոստացել նա թշնամուն։ Եվ ինչ փորձանք ա նորից ուզում բերել մեր ժողովրդի գլխին։ Իսկ որպեսզի նա այդ փորձանքը չբերի, նա պետք ա առնվազն հեռացվի իր զբաղեցրած պաշտոնից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։